Այդ մարդկանցը դրել է անասունի տեղ։ Այն, որ ցորենը ցածրակարգ է, հաստատում են նաև Ղազախստանի պաշտոնյաները։ Մերոնք չէ ու չէ, չէին ընդունում, մինչև էկոնոմիկայի փոխնախարարի բերանից թռցնելը։ Ապաշրջափակման հետ կապված տարածքների, որ ցորեն էին բերել, հիմա ձեռ են առնում, ասում են անասնակեր են բերել ժողովրդին, ինչ կասեք այդ մասին։ Չգիտեմ, ով ասում է տենց հիմարություն։ Ընդդիմադիրներն ասում են անորակ ցորեն է բերել Ադրբեջանի ճանապարհով։ Այդ բանը։ Ճիշտ ասած, առաջի անգամ եմ լսում, դա իհարկե զվարճալի է, ոնց որ լաբորատոր փորձաքննության են արդեն ենթարկել ցորենը։ Ինչու է չորրորդ կարգի ցորեն։ Որտեվ ուրեմն նշանակում է այդպիսի ցորեն էլ է պետք Հայաստանի Հանրապետության, ժողովուրդ ջան, ինչ Դուք սկզբից ախր այդպես չեք ներկայացրել, հաց դրանում է։ Նախարարությունը չի Ինչ որ մեկը կարգ է ներկայացրել մինչև այդ, լուրջ, որտեղ է գրած։ Իհարկե չի ներկայացված։ Ասել են ցորեն է գալի։ Բայց չեն ասել, որ անասնակեր է։ Ժողովուրդ ջան, բայց իսկ ասել են, որ ուրիշ ցորեն է։ Ասել են, Ասել են ցորեն է գալի։ Այլընտրանքը։ Ասել են Իսկ այդ ցորենը դիվերսիֆիկացիայի ենթակա չի, ցորենը ցորեն չի, կենդանին որ ուտում է, հետո մեզ ինչ որ բան չի տալի։ Ցորենը ցորեն է, բա ինչ։ Կամ կտամ անասունին, կամ կտամ մարդուն։ Թող բերեն միանգամից խոտի տուկը դնեն մարդկանց դեմ, ասեն՝ էդ էլ դուք կերեք։ Խոտի տուկը։ Կանաչին էլ ա խոտ, էն էլ ա խոտ, թող բերեն խոտի տուկը դնեն դեմները։